Այո։ Կարելի է։ Համեցեք, նստեք։ Ա, մերսի։ Խնդրեմ։ Բարև, բժիշկ ջան։ Բարև ձեզ։ Ես 80-անց մարդ եմ։ Յա։ Իհարկե։ Վերջերս ամուսնացել եմ մի շատ երիտասարդ աղջկա հետ։ Հետաքրքիր է։ Հա, հիմա ուզում եմ իմանալ, կինս հղի է, թե ոչ։ Հայրիկ ջան, դու շատ չեք շտապում, մի պատմություն պատմեմ։ Խնդրեմ։ Ուրեմն մի տղամարդ, այո, մի գեղեցիկ կիրակի օր պատրաստվում է գնալ անտառ որսի։ Առավոտյան արթնանում է, լվացվում, թեյ է խմում, բոլոր այդ որսի պարագաները հավաքում, լցնում է մի պայուսակի մեջ և շփոթմունքից շտապելով հրացանի փոխարեն զոնտիկ տան վերցնում ու գնում որսի։ Գալիս հասնում է որսի տեղը, մտնում է անտառ, խորանում անտառի մեջ, մեկ էլ մի աժդահա արջ դուրս է գալիս նրա դիմաց։ Սա հանում է զոնտիկը ու շրախկ! Արջին փռում է գետնին։ Զոնտիկով արջի։ Հա։ Զոնտիկով արջի չի կարող պատահել։ Այ, էդ եմ ուզում ասել, դե, այ։